Ռադիո Արվեստանոց հանրային ռադիոյի եթերում։ Եթերում Ռադիո Արվեստանոց մշակութային հաղորդաշարն է։ Ձեզ ողջունում են հեղինակ և վարող Վարդուհի Բաղդասարյանը և հնչյունային ռեժիսոր Ավետ Բադալյանը։ Օրվա եթերաժամին կզրուցենք բանասիրական գիտությունների դոկտոր, Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի ռեկտոր Լիլիթ Արզումանյանի հետ։ Բարեկամներ, զրույցի ընթացքում կշոշափենք հարցեր, նվիրված ոչ միայն թատրոնին ու կինոին, ապագա արվեստագետների կրթության ու զբաղվածության, այլև քաղաքակրթական արժեհամակարգին առնչվող խնդիրներին, ինչպես նաև կքննարկվեն մշակութային կորուսվող ժառանգությունը փրկելու և այլ արդիական հնչեղություն ունեցող հարցեր։ Տիկին Արզումանյան, կինոյի և թատրոնի ինստիտուտ Աստվածը, երազանք է բոլոր Ղարաբաղցիների համար, որովհետև մենք անկախային բանից, որ ունենք տաղանդավոր ներուժ, բայց մենք չունենք որևէ կառույց ուսումնական, որ կարողանան մեր երիտասարդները սովորեն այնտեղ, եւ այդ բացը լրացվում է այստեղ։ Ինչ է անում կոնկրետ ինստիտուտը Արցախցի երիտասարդների ուսումնական կրթական պահանջները բավարարելու համար։ Նախ ասեմ, որ երբ ես դեռ ռեկտոր, մենք ունեինք 3 մասնաճյուղ Վանաձորում, Գյումրիում և Գորիսում։ Գորիսում վիճակը բավական ծանր էր, այս տարի էլ փակվեց արդեն, և առաջի բանը, որի մտքով անցավ, մասնաճյուղը Շուշի տեղափոխելն էր։ Ես այն ժամանակ խոսեցի նախարարի հետ, մեր նախարարի հետ, Արայք Քարությունյանն էր, և հետո խոսեցի ձեր նախարարների հետ, և մշակույթի, և կրթության, ու մենք եկանք այն պայմանավորվածության, որ այո, մասնաճյուղ սարքում ենք Շուշի։ Ցավալի, անդառնալի գուցե, աննկարագրելի իրավիճակ եղավ, և բնականաբար այդ ծրագիրը չեղարկվեց։ Ես չգիտեմ մեր ապագան, ինձ թվում է ոչ մեկը չգիտի։ Այսօր սպասողական ծանր հոգեվիճակում ենք բոլորս, կարծում եմ, բոլոր գիտակից հայերը։ Փառք Աստծո, որ Արցախում կարողանում են նպատակային ուսանողներ ուղարկել մեզ մոտ, և գալիս են, ունենք Արցախից ուսանողներ, շատ սիրով ենք ընդունում, շատ սիրով, և բնականաբար վերաբերմունքը իրանցամբ դեպ առանձնահատուկ է։ Ինչ վերաբերում է հետագայի խնդիրներին, ցավալիորեն մենք չունենք հանրակացարանային ցանց։ Հայաստանում հիմա ոնց որ թե չկա ընդհանրապես, կան ինստիտուտներ, որ իրենք ունեն, այդ կար սովետական միությունում, այդ էլ քանդեցին, ինչպես շատ ու շատ բաներ։ Ես իհարկե շատ կուզեի, որ ինչ-որ տարբերակ լիներ, որ ավելի շատ գային ուսանողներ, որ վարձով ապրելու տարբերակ չներ, և ինչ-որ մի բան լիներ, որ մենք կարողանայինք ավելի շատ ուսանողներ ընդունել, որտև դժվար է և վարձը մուծել, և տան վարձը մուծել, այդ իմաստով բավական բարդ է։ Այսինքն կան երիտասարդներ, որոնք կարող են, ուզում են գալ, բայց այդ ֆինանսական խնդիրներից են։ Ես կարծում եմ, այո։ Տեսնենք ինչ կլինի մեր ապագան, ամեն ինչ կախված է նրանից, թե ոնց կլուծվի Հայաստանի ապագայի խնդիրը, ես Հայաստան ասելով նկատի ունեմ Արցախն էլ մեզ հետ, որովհետև ես չեմ պատկերացնում դրանք անջատ, և չեմ պատկերացնում առանցին ճակատագրերով։ Տիկին Արզումանյան, իսկ ընդհանրապես ինչ խնդիր է լուծում կինոյի և թատրոնի ինստիտուտը Հայաստանի Հանրապետությունում, սա նախկին խորհրդային միության, կարծում եմ, ամենակայացած կրթական հաստատություններից մեկն էր, և նույնիսկ կարծում եմ իմաստ էլ չունի անդրադառնալ այն շրջանավարտներին, որոնք շատ բարձր են պահել նրա պատիվը։ Ասեմ, որ Հայաստանում 3 արվեստի բուհ կա, կոնսերվատորիան, գեղարվեստի ակադեմիան և մեր ինստիտուտը։ Եվ կարծում եմ, որ մեր իշխանությունները պետք է աչքի լուսին նման պահեն փայփայեն այդ 3 ինստիտուտները, այդ միտումը առայժմ չեմ տեսնում, ինչու, որովհետև մենք աշխարհին տալու ոչինչ չունենք, մենք աշխարհին ներկայանալու ենք մեր մշակույթով, այդ գիտակցումը
չգիտեմ երբ է ռեալ լինելու։ Եվ այդ գիտակցումը նախ պետք է լինի իշխանությունների մոտ, հետո հասնի մինչև ուսանողները։ Որովհետև մշակույթը դա գոյության հիմքն է, մեր գոյատևելու հիմքն է։ Իսկ այս ինստիտուտը եւ այդ երեք ինստիտուտը իրար հետ միասին տալիս են մշակույթի գործիչներ։ Մեր ուսանողները կինոյի եւ թատրոնի ասպարեզում մշակութային քաղաքականության ստեղծողները պետք է լինեն։ Այդքանով շատ մեծ նշանակություն ունի։ Մենք շատ ենք հեռացել բարձրարժեք մշակույթից։ Այս 30 տարվա ընթացքում ինչքան կարողացանք դեգրադացվեցինք։ Ես խիստ բարեր չեմ ասում, բոլորովին չեմ ասում։ Համոզված եմ, որ դա մեր իրականությունն է։ Դեգրադացվեցինք այն աստիճան, որ այսօր ուղղակի ժողովրդի մեծ մասը բացարձակ տգետ է։ Եվ այդտեղ շատ մեծ դեր ունի մշակույթը, շատ մեծ դեր ունի վերականգնելու արժե համակարգը։ Մենք զոհեր ունեցանք նաև կինոյի և թատրոնի ինստիտուտից ուսանողներ եղան, որոնք գնացին երաշխիք երիտասարդ, մեկը դեռ ճակատագիրը հայտնի չի, 8 հրաշք երիտասարդ, հրաշք, անդառնալի ցավեր, անդառնալի, եւ ես ամենայն դեպս մինչեւ իմ կյանքի վերջ ես չեմ մարսի այս վերքը, բաց վերք, քանի ես ապրում եմ։ Մենք իհարկե սիրում ենք ասել, որ այսքան տարվա քաղաքակրթական ազգ ենք, մենք այս ենք ստեղծել, այն ենք ստեղծել, մեր ազգը այս ինչ մեծությունն է տվել, դրանք անցյալում են, եւ հիմա մեր ունեցածը մշակույթի ասպարեզում գոնե շատ հանգիստ սեփականաշնորում են նրանք, որոնք նույնիսկ չեն հասկանում, թե ինչ է այս վերջին պատերազմից հետո Շուշիում մի տեսահոլովակ նկարեցին Հակարակոմի արվեստի ներկայացուցիչները, որը մեր երկն էր, եւ շատ շուտով դա արգելափակվեց համացանցում, որովհետեւ չէին կարող ապացուցել, որ դա իրենցն է, որովհետեւ արդեն ապացուցել էին, որ դա մերն է, բայց հանգիստ սեփականաշնորում են, փորձում են, եւ այդ արժեքների մեծ մասը հիմա իր սեփականաշնորման ճանապարհին է մշակութային ժառանգության առումով։ Դե բնականաբար կինոն, թատրոնը չեն կարող նրանք գոանալ, վերցնել, որովհետև կինոն, թատրոնը նյութակ, այո, հեշտ է հուշարձանը հոշոտել, քանդել կամ եկեղեցին վերափոխել, վերաձևել, հիմա ոնց պիտի վերափոխեն, վերաձևեն մեր արվեստի գործիչներին, դա կարծում եմ անհնարին է։ Ունենք նոր բան ստեղծելու, նոր արժեքներ հրամցնելու այսպիսի գործընթաց հիմա կա, կինո արտադրվում է Հայաստանում, թատրոն կա, հասկացանք, այլ հարցը ինչ որակի, ինչ մակարդակի, իսկ կինոյի մասով կա արտադրություն, հայկական կինոն, հայ կինոն կարծում եմ փառահեղ էջեր ունեցել է, եւ երբ որ մենք նայում ենք այդ կինոները, այսպես մեծ գեղագիտական նաեւ հաճույք ենք ստանում, գումարած այն բոլոր ասելիքը, որ տալիս է մեզ կինոն, հայ կինոն, հիմա, այդպես չի, որ ժամանակը փոխվել է և կինո դիտող չկա, կարծում եմ ավելի ունենք մենք կինոյի պահանջը։ Նախ ասեմ այդ սեփականաշնորելու մասին, շատ պարզ ճշմարտություն կա, եթե մի բան անտեր է, ով ուզես կվերցնի, մենք անտեր ենք թողնում, եթե մենք անտեր ենք թողնում, վերցնողը կվերցնի, մենք պետք է տեր կանգնենք մեր մշակութային ժառանգությանը, այդ չկա։ Չկա, անհատներ են դրա համար պայքարում, հասկանում եք, երբ որ անհատներ են պայքարում, արդյունքը բնականաբար այդ ձևով չի լինի։ Մենք պետք է աշխարհին ներկայանանք պետության ձևով, պետության միջոցով, պետությունը պետք է օգտագործելով գիտակ անհատներին տեր կանգնի իր մշակութային ժառանգությանը, նախ դա։ Եվ եթե դա չլինի, այո, կգողանան էլ, կսեփականաշնորեն էլ, և դրա վրա մենք զարմանալու պարզապես իրավունք չունենք, պարզապես իրավունք չունենք։ Հասկանում եք, ինչի վերջի բառը իմ նախորդ հարցին արժեհամակարգի մասին էր, որովհետև այ դրանից շատ բան է կախված, մենք ոչնչացնում ենք մեր արժեհամակարգը։ Այսօր եթե նայում ես մեր ժողովրդին, որն է արժեք, մեքենայի համարը, որի համար կարող են միլիոններ վճարել, լավ հեռախոսը, սարքած շրթունքները, ճոխ հարսանիքներ, խելագարվելու վիճակ է, խելագարվելու։ Չգիտեմ ոնց պետք է այս ազգը գա գիտակցության, որ պետք է վերգտնենք ինքներս մեզ, հակառակ դեպքում մենք ուղագի կկործանվենք։ Կործանումը սկսում է տեղից, այ այդ տեղից է սկսում,
որտեվ արժեհամակարգը կորցրած մարդը հեշտ ու հանգիստ հող է կորցնում, հեշտ ու հանգիստ դավաճանում է, ու ապրում ես հանուն առևտրի ու հանուն ստամոքսի։ Սա է խնդիրը, շատ գլոբալ խնդիր է, հասկանում ենք, շատ գլոբալ։ Այսօր, օրինակ, մենք ինչով ենք սնում մեր երիտասարդներին, անմակարդակ, կրիմինալով լիքը, վատ խաղով, վատ հայերենով, անտանելի սերիալներով, և պետությունը դա հանդուրժում է։ 200 տարվա առաջվա դեպքերը, որ ներկայացնում էր, նկարահանվել էր Դավիթ Բեկ կինոյում, հիմա համացանցում փնտրում են։ Այսինքն դրա կարիք կա, մենք կարող ենք արդյոք ներկա շրջանին համապատասխան և պահանջներով և ասելիքով ֆիլմ նկարահանել։ Ունենք մենք դերասանական ռեսուրս։ Կարծում եմ, որ ունենք։ Մենք լավ ռեժիսորներ էլ ունենք, ֆիլմեր էլ են նկարահանվում։ Գիտեք, հետաքրքիր է ամբողջ խնդիրը որն է, որ անտեսվում է եղածը, անտեսվում է։ Հասարակ բան, ֆիլմեր են նկարում ռեժիսորները, գնում են դրսերում, շահում են մրցանակներ, մեր երաժիշտները գնում են ուրիշ բեմերում, ելույթ են ունենում, շահում են մրցանակներ, բայց դրանք անտեսվում են, ժողովուրդը չգիտի։ Կրկին ասում եմ, պետական մտածողություն, պետական հովանավորություն, առանց դրա մշակույթը չի կարող շնչել, անհատների վրա թողնել մշակույթը և ասել տար այդ բեռը անհատ քո ուսին, դա լուրջ չի, պետական հովանավորչություն է պետք։ Երբ որ մեր ֆիլմը գնում է արտասահմանում մրցանակ է ստանում, մի քանի օր հեռուստատեսությամբ դա պետք է ասվի, ներկայացվի, ասվի, մեր երաժիշտները գնում են մրցանակ է ստանում, մի քանի օր պետք է, մեր ժողովուրդը պետք է ճանաչի իր արվեստագետին։ Իսկ ում է ձեր ընտու այդ վիճակը։ Ես չգիտեմ, արդեն դա չգիտեմ, ես դադարել եմ, շատ բան հասկանալուց դադարել եմ։ Տիկին Արզումանյան, իսկ ինչ ֆակուլտետներ ունի ինստիտուտը։ Ես կարծում եմ նաև դժվար է, քանի որ և թատրոն, և կինո դրանք որքան նման նույնքան տարբեր են ներկայանալու ձևով, տեսքով, այլ բան է կինոն, այլ բան է թատրոնը, թատրոնի դերասանը, եթե ունենում է նորմալ վարձատրություն, նա պատրաստ է չիջնել բեմից, կինոյի դերասանը նաև նկարահանվում։ Մի տարանջատեք, դերասանը դերասան է, թատրոնի կինոյի մի տարանջատեք, այո, շատ հաճախ դերասանները գնում են և այդ անվորակ այլանդակ սերիալներում նկարում են զուտ ֆինանսի համար։ Չնայած երբ որ նայում ենք սերիալները, այնտեղ լիքը պատահական մարդիկ են և թատերական ինստիտուտի հետ պրոֆեսիոնալ դերասաններից որևէ առնչություն չունեն։ Մենք ունենք դերասանական բաժին, որ պատրաստում ենք թատրոնի դերասաններ, ունենք ռեժիսորա, ունենք կինո ռեժիսորա, ընդ որում վավերագրական, հեռուստատեսային և խաղարկային, ունենք օպերատորության բաժին, պարարվեստ և պարարվեստի ռեժիսորա և բեմանկարչություն, նաև ունենք արվեստի կառավարման բաժին, թատերագիտություն, կինոգիտություն և սցենադրամատուրգիական։ Այսինքն, այս փոքր ինստիտուտը փոքր հնարավորություններով, փոքր տարածքով, այնուամենայնիվ ի վիճակի է ապահովել դաշտը մասնագետներով։ Իսկ մեր ուսանողները ունեն տաղանդ, համապատասխան տաղանդ կա՞։ Դուք նկատի ունեք Արցախի։ Ոչ, ինստիտուտի ուսանողները։ Իհարկե, շնորհքով երեխա կան, շնորհքով օշտված են։ Այո, օշտվածները կան։ Կան նաև, որ ուղղակի գալիս են, չգիտեն ինչի են գալիս երևի, ասում են սիրում ենք, բայց սիրելը դա դեռ շատ քիչ է։ Մենք այս տարիների ընթացքում, այս 30 տարիների ընթացքում մեր սերունդին հետ վարժեցրինք սովորելուց։ Շատ գործ ունենք անելու, եթե մենք ազգովի ուզում ենք ապրենք։ Եթե ուզում ենք ապրենք, իսկ եթե ուզում ենք մեռնենք, շատ ճիշտ ճանապարհ ենք բռնել։ Շատ ճիշտ ճանապարհով գնում ենք, մեռնելու ճանապարհով դեպի կործանում։ Ընտիրա, դպրոցը, չգիտեմ ինչ կատաստրոֆիկ վիճակում է, ուսանողները, աշակերտները չեն սովորում, չեն կարդում, իսկ որ դու չես կարդում, չես սովորում, դու չես դառնում գրագետ քաղաքացի։ Գրագետ քաղաքացին կարող է միայն ստեղծել, կրել այդ ձեր ասած մշակութային ժառանգությունը ու հետո ինքը փոխանցել հաջորդ ծերնդին։ Այդ պրոցեսը ինձ թվում է կանգնել է արդեն մեզ մոտ։ Ես ասում եմ, գիտակցություն, որ մենք ուզում ենք ապրենք, թե ուզում ենք մեռնենք։
Ես դա դարել եմ դա հասկանալու, հասկանում եմ։ Վերջերս համացանցում եւ այլն քննարկվեց Գառնիի տաճարում հարցանիքը։ Այստեղ ինձ համար բացարձակ էական չի, նախարարությունը թույլ է տվել, թե թույլ չի տվել։ Էականը թույլ տալու իրավունք չուներ բարոյական, որովհետեւ գրված է պատմամշակութային թանգարան, արքելոց թանգարան, դա արդեն ամեն ինչ ասում է։ Բայց ինձ համար այստեղ էականը ուրիշ է, երբ որ ինչ որ մի երևույթ մտքով անց է կացրել Գառնիում հարսանեկանը։ Հասկանում եք, իմ մտքով չի անցնի նախագահականի Բաքու ծնունդանել։ Մտքովս չի անցնի։ Հասկանում եք, այ ինձ համար հրեշավորը դա է, որ մեր հասարակության մեջ այդ անհատները կան, որ Գառնիի տաճարը պետք է փակեն ու իրանք այնտեղ հարսանեկանեն։ Մենք ուրենք հասել։ Մեր ազգը անհատների ազգ է, մեր ուղեղները անհատների մեջ է, մենք թիմային դե գիտեք ոնց անհատներով էլ մենք փոքրացանք դառանք մի պստլիկ, հետո սովետական միության սերունդը այնուամենայնիվ կարդացած, գրագետ, արժեհամակարգը կրող սերունդ էր, պատերազմ եղավ, հաղթեցինք, հետո նորից մենք պարտվեցինք, այն միտիկ անել կորցրեցինք, չէ՞, հիմա անհատներով պետություն չես կազմի։ Հիմա գուցե այսպես սկսենք, անհատների շուրջ համախմբվենք, կան այդպիսի անհատներ, կա օրինակ մեկը, ում շուրջ դուք կհամախմբվեիք, ում վստահում եք հիմա դուք։ Հիմա դժվարանում եմ ասել։ Անհատ դուք ինչ նկատ ունեք։ Հա, ես օրինակ վստահում եմ մեր մարդու իրավունքների պաշտպանին, օրինակ, բայց դա լուծում չի անհատական պետական մտածողություն եւ պետական լուրջ մտահոգություն մեր իրավիճակի, մեր արժեհամակարգի, մեր մտածողության, մեր ապագայի մասին։ Ես դա չեմ տեսնում։ Իսկ ինչ եք կարծում, արվեստը, մշակույթը կարող է ազդել քաղաքականության վրա։ Քաղաքականության վրա նորմալ երկրներում այո։ Մենք ասում ենք սպորտը քաղաքականություն չէ, բայց տեսնում ենք սպորտում երկրի դրոշը բարձրացնելու համար, երկրի պատիվը պահելու համար եւ պարզում է, որ սպորտը տեղով մեկ քաղաքականություն է անկախ ամեն ինչից։ Դեմար եմ ասում, ցանկության դեպքում այո։ Մենք պետք է մեզ գտնենք, մենք մեզ կորցրել ենք։ Մի քիչ էլ էսպես ու մենք երկիրը հիմնավոր կկորցնենք։ Ավարտվեց Ռադիո Արվեստանոց հաղորդաշարի օրվա օկտեմբերի 19-ի թողարկումը։ Բանասիրական գիտությունների դոկտոր, Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի ռեկտոր Լիլիթ Արզումանյանի հետ զրույցը վարում էր Վարդուհի Բաղդասարյանը, հնչյունային ռեժիսոր Ավետ Բադալյան։ Կհանդիպենք